Կարագի սարեր եւ Կաթի գետեր։ 1985 թվականին այս անունով կնքեցին Եվրամիության բյուջեն, քանի որ դրա 70%-ը ներդրվում էր գյուղատնտեսության ոլորտում։ Եվրամիության բյուջեն կազմվում է պարզ ընթացակարգով։ Անդամ երկրներից յուրաքանչյուրը տրամադրում է իր համախառն ներքին արդյունքի 1%-ը։ 2009 թվականին բյուջեն կազմել է մոտ 134 միլիարդ եվրո։ Եվրամիության վարչական ծախսերը կազմում են բյուջեի ընդամենը 6%-ը։ Մնացած գումարները ուղղվում են զարգացման ծրագրերին։ Բյուջեի պատասխանատուն Եվրոպական հանձնաժողովն է։ Այն հաշվետու է անդամ երկրներին և Եվրոպական խորհրդարանին։ Բացահայտենք Եվրոպան։